Պարոն Աշոտյանին մեղադրանք ներկայացվեց քրեական օրենսգրքի բավականին անսպասելի հոդվածներով պաշտոնական դիրքի չարաշահում, որ առաջացրել է ծանր հետևանքներ 308 նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի 3-րդ մաս եւ չեք հավատա սրանց ամենասիրած հոդվածը փողերի լվացում։ Ում փողերն է լվացել, ինչու է լվացել, ով է ամեն ինչ, ով է փողերը գողացել, ով է փողերը դարձել կեղտոտ, սա իրավական ոչ թե նոնսենս չի, աբսուրդ չի, սա Մախնադարյան ինչ-որ մի մակարդակ է, որտեղ իրավունք ուներ նա, ով ուներ քար։ Ես չեմ կարող մեկնաբանել մի բան, որը որևէ աղերս չունի իրավական գիտության հետ, պարզապես ինչ-որ ստապ մտածողության հետ։ Նույն գործը, այո, որով որ ռեկտորին էին հրավիրել, հա, կապված բժշկական համալսարանի կողմից անշարժ գույք ձեռբերելու։ Պարոն Աշոտյան, ինչ կարգավիճակով է։ Մեղադրյալ է, խափման միջոցը երկրից չբացակայելն է։ Այսքանը, գիտեք, շատ դժվար է աբսուրդի դեմ ինչ-որ բան խոսելը, դա անհնարին է։ Ո՞նց քարկելու եք որոշումը։ Կարելի է վառել կամ պահել որպես հուշարձան նիկոլական արդարադատության և իրավապահ մարմինների այս որոշման իսկական հեղինակները, հեղինակը ինչ-որ մի դատախազ է, չգիտեմ ով, դե դատախազին տվել են ստորագրի, ճիշտ կանեն իրենց դիպլոմները վառեն և զբաղվեն միգուցե հողագործությամբ, կարող է ավելի շատ օգուտ տան, չնայած կասկածում եմ։ Այսինքն դուք սա քաղաքական եք բացառապես համարում։ Ես ճիշտ ասած գրաքննությանը ենթարկվող բառեր արդեն չունեմ իմ բառապաշարում, սա գնահատելու համար միանշանակ քաղաքական է, ուրեմն հաշվարկնել ինչ է, հասկանալով որ արտասահմանից լուրջ քաղաքական գործիչներ կարող են պարոն Աշոտյանը դրանք սիրում են, չէ՞, փողերի լվացումը դա արդեն լավ չի, էլի, ասենք ինչ լվացում, ինչի մասին է խոսքը։ Ա, ինչ վերաբերում է, որ ձեզ բացատրեմ, ինչ է տեղի ունեցել, եթե ճիշտ են մեր իրավապաները, բոլոր որոշումները թվագրված են այսօրվանով, նոյեմբերի 16-ով, ստացվում է, որ գիշերը ժամը 12:30-ին ինչ-որ դատախազ իր կաբինետում կայացրել է որոշում, որը հասցել է փոխանցի քննիչին, որն իր հերթին արգելափակել է սահմանային հատումը, սա օրենքի բացահայտ խախտում է, իրենց իսկ գրած որոշումներով դա հաստատվում է, դա անհնար է, որ այդպես տեղի ունենար, և մենք բնականաբար մեր դիրքորոշումը կունենանք, որը կներկայացնենք հետագայում։